հավաքյան այդ շրջանակներում մենք շատ կարևորում ենք այդ Վրաստանում կայունությունը եւ Վրաստանում ներքաղաքական կայունությունը, որոնք կարող են ազդել եւ որոշակիորեն դանդաղեցնել մեր հարաբերությունների դինամիկ զարգացմանը։ Հայաստանը ինչ պիտի անի, ուղղակի հետևում է իրադարձություններին, հուսալով, որ բարեկամական եւ ռազմավարական գործընկեր Վրաստանում այս անկայունությունը հնարավորինս շուտ եւ անցնցում կհարթվի եւ կարողանա իր երկկողմ համագործակցությունը զարգացնել։ Առաջին հերթին պիտի սպասենք Վրաստանում խմորումներին, զարգացումներին, տեսնենք ներքաղաքական կյանքը կայունանում է թե ոչ, թե ընդհակառակը այլ սցենարով է զարգանում եւ երկիրը ավելի բարդ փուլ է մտնում։ Իրավունքների տաղավարում այսօր հյուրընկալել ենք Վրաստանի հարցերով փորձագետ Հասմիկ Մելիքսեթյանին։ Բարեկեցիկին Մելիքսեթյան, շնորհակալ ենք մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Տիկին Մելիքսեթյան, ինչպես գիտենք, Վրաստանում տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ։ Այս պարագայում ինչպես նախ սկսեք նրանից, թե ինչ կարելի է ակնկալել Վրաստանի խորհրդարանական ընտրություններից եւ վերջապես որքանով կարող են դրանք ոչ-որոշ լինել տարածաշրջանի համար եւ մասնավորապես Հայաստանի համար։ Ընտրությունները ավարտվել են, բայց ինչպես գիտենք, ընդդիմությունը չի ընդունում ընտրության արդյունքները եւ արդեն այսօր նաեւ երկրորդ օրն է, որ դուրս են գալու փողոց եւ փորձելու են պաշտպանել, այսպես ասած, իրենց ցայները։ Ընտրությունների ավարտին այսպիսի պատկեր կա հիմա Վրաստանում. 89 մանդատ, Վրաստան 150 հոգանոց այդ խորհրդարանում ընտրությունների արդյունքով հասնում է վրացական իշխող վրացական երասանքին եւ մնացյալը արդեն ընդդիմության տարբեր թևերին։ Խորհրդարանն անցել ընդդիմության 4 հիմնական այդ կոալիցիաները, միավորումները եւ նաեւ ինչպես նախկին նախագահ վարչապետի ղեկավարած կուսակցությունը Գախարյան հանուն Վրաստանի։ Բայց ինչպես նշեցի, դեռևս խմորումների մեջ է Վրաստան այս առումով եւ ժամանակը ցույց կտա, թե ինչպես կկարողանան կողմերը համաձայնության գալ եւ արդյոք կգան այդ համաձայնությանը։ Ինչ վերաբերում է ինչպես կազմի տարածաշրջանի վրա եւ ինչ հետևանքներ կունենա, ընդհանրապես Վրաստանում եւ հարևան ցանկացած երկրում տարատեսակ այդ իրադարձությունները, լարվածությունները իրենց ազդեցությունն են անում ուղղակիորեն կամ անուղղակիորեն նաեւ մյուս երկրների վրա։ Մեր պարագայում, երբ Վրաստանը մեզ համար չափազանց կարևոր երկիր է, իր ունեցած տարածիկ նշանակության եւ ինչպես նաեւ մեր ռազմավարական համագործակցության այդ շրջանակներում մենք շատ կարևորում ենք այդ Վրաստանում կայունությունը եւ Վրաստանում ներքաղաքական կայունությունը, որոնք կարող են ազդել եւ որոշակիորեն դանդաղեցնել մեր հարաբերությունների դինամիկ զարգացմանը։ Իսկ նայեցեք, այս հետ ընտրական շրջանում արդյոք այնպիսի զարգացումներ են լինում, որոնք անկախատեսելի են նաեւ։ Բնավ, որովհետև ինչն էր առաջին հերթին կանխատեսելի, այն որ ցանկացած արդյունքի պարագայում լինելու են այդ լինելու է պայքարը, լինելու է որևէ կողմը պատրաստ չէ այդ, չասեմ զիջման, որովհետև այստեղ զիջման հարց չէ, այլ ամեն դեպքում պատրաստ չէ առանց պայքարի հանձնվելու եւ առանց պայքարի ընդունելու այս արդյունքները։ Այն որ եթե Վրաստանի մինչև ընտրությունները, եթե հաղթում էր վրացական երազանքը, պարզ էր, որ իշխող ընդդիմադիր կուսակցությունները անպայման բոյկոտելու են այդ աշխատանքները, նոր խորհրդարանի աշխատանքները եւ չեն ընդունել արդյունքները եւ դուրս են գալու պայքարի։ Այլ հարցեր, թե ինչ պայքարի ինչ միջոց են ընտրելու, այս պարագայում տեսնում ենք, որ եւ գործող նախագահ եւ նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին, ով նաեւ Միացյալ Ազգային Շարժման ուղղակցության հիմնադիրն է, կոչ են արել ժողովրդին դուրս գալ փողոց եւ փողոցային պայքարի, այսինքն լսելի դարձնել իրենց ցայինը ինչպես Վրաստանում, այնպես էլ արևմտյան գործընկերների համար։ Տեսեք, նաեւ քիչ առաջ էս իհարկե նշեցի մասնապես Հայաստանի դիրքորոշումն ինչպեսի պետք է լինի, սակայն առավել ներսից եթե դիտարկենք այս հարցը, հա, Հայաստանի դիրքավորումն էս պարագայում ինչպեսին պետք է լինի տարածաշրջանի համար, որպեսզի մենք լինենք միայն արդյունավետ դիրքում, այսպես նշվում հարցը։
Da, da, șat, ieraneri, iraviceagi, vor tu miști, ar tu n-aveți nici cum să-i numi, mergi pe la gaiu, mi-ai dat pe ce, iar vii pe chile, pe ce e, mai să văd sărti. Ինչ վերաբերում է ներկայում, ապա Հայաստանը ինչ պիտի անի։ Ուղղակի հետևում է իրադարձություններին, հուսալով, որ բարեկամական և ռազմավարական գործընկեր Վրաստանում այս ընկայունությունը հնարավորինս շուտ և անցնցում կհարթվի և կկարողանա իր երկու համագործակցությունը զարգացնել հարևան երկրի հետ, բարեկամ երկրի հետ, այսինքն որպես այդպեսին Հայաստանից լուրջ ակնկալիքներ Վրաստանի ներքաղաքական հարցում անիմաստ է ակնկալել, որովհետև այլ իմաստում սա Վրաստանի ներքին հարցն է, ներքին գործն է և Վրաստանը ինքը պիտի կարողանա այս հարցում ճիշտ դուրս գալ։ Տեսեք, նաև մամուլում վերջերս շրջանառվում էին նաև տեղեկություններ, հարց, ըստ որի նշում էր, արդյոք Ռուսաստանը այստեղ կարող է նաև թաքնված ինչ-որ ազդեցություն ունենալ, թե ոչ։ Այս հարցին պատասխանեցին Վրաստանում ընտրությունից 1-2 օր առաջ և վարչապետի մակարդակով այդ հարցին անդրադարձան, հարցազրույց էր եղել եվրոպական լրատվամիջոցներից ամենահեղինակավոր լրատվամիջոցներից մեկին, որտեղ նշվել էր, որ Իրակլի Կոբախիձեն վարչապետը ասել էր, որ Վրաստանում չկան այնպիսի կուսակցություններ, որոնք անմիջականորեն Ռուսաստանի ազդեցության տակ են և կարող են ռուսական ներգործությամբ որևէ միջամտության հանգեցան, այսինքն չեն կարող, Ռուսաստանը չի կարող այդ գործակցությունների միջոցով որևէ կերպ միջամտել Վրաստանի ներքաղաքական և նաև ընտրական գործընթացներին։ Անպայմանորեն նաև ուզում եմ շեշտել, որ գոնե այս 4 ուժերը և վերացական երազանքի վերաբերյալ այդ պնդումը տեղին է, բայց Վրաստանում կան նաև կուսակցություններ, որոնք իհարկե չեն կարողացել հաղթահարել և պարզել նաև, որ չեն կարողանալու հաղթահարել այդ 5% խոչընդոտը և խորհրդարան չեն անցել, բայց ռուսամետ ուժեր, որ բացահայտ հայտարարում են, որ իրենք ռուսամետ են, կան, ուղղակի գրեթե իրենք ոչ հարց լուծում են, ոչ էլ նկատելի են առանձնապես, այո կան, բայց այդ էլ եմ գրկում, նախ չեն կարողացել հաղթահարել և պարզեր, որ չեն կարողանալու հաղթահարել, որտեղ այդ նաև աջակցությունը որպես այդպեսին հասարակության շրջանում իրենց նկատմամբ պետքան չկա։ Իսկ ներողություն, օրինակ նախընտրական քարոզարշավը այն ամենին, որքան էլ կկայացել է, արդեն վերջացել է, բայց ձեր գնահատմամբ արդյոք հավասար պայմաններում է նախ և առաջ այն անցել, թե ոչ, և ընտրություններին վերջապես մասնակից ուժերը արդյոք կարողացել են, այսպես ասած, ժողովրդին հասցնել իրենց հանրային խոսքը, թե ոչ։ Իրականում այս խնդիրը միշտ երևի թե նաև բոլոր պետություններում կա, Վրաստանի պարագայում էլ, երբ որ արդեն հետ հայաց նայում ենք, ապա հիմնականում կենտրոնանում են մեծ քաղաքների, մեծ շրջանների և այդ հիմնական զարգերակների վրա են կարծես թե աշխատում, բայց հատկապես ընդդիմության պարագայում, երբ որ արդյունքները տեսնում ենք, ընդդիմությունը հաղթում էր, ամենամեծ ձայներ հավաքում էր, այսինքն խոշոր քաղաքներում և մայրաքաղաքում և խոշոր այդ քաղաքներում։ Ինչ վերաբերում է արդեն իշխող կուսակցությանը և արդեն ընտրություններում հաղթած կուսակցությանը, ապա հիմնականում այդ պատկերը մի փոքր այլ էր, որովհետև շրջաններում վրացական երազանքին տրված ձայները ավելի որոշիչ էին, այստեղ երևի նաև ունի իր բացատրությունը, որովհետև շատ տեղերում դա պայմանավորված է սոցիալ-տնտեսական ինչ-որ հարցերով, աշխատաշուկայի կազմակերպմամբ և այլն, բայց նաև որոշ առումներով դա կարող է կախված լինել նաև ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառմամբ։ Ամեն դեպքում սա թող բնավ այն տպավորություն չստեղծի, որ միայն դա է պայմանավորել ընտրությունների ելքը, ոչ, որտեղ կան նաև մարդիկ, ովքեր իսկապես ինչպես ընդդիմության, այնպես էլ վրացական երազանքի համակիրներն են, կողմնակիցներն են և իրենց ապագան և ընդհանրապես երկրի բարօրությունը հենց այդ ուժի հետ էլ կապում են։ Տեսեք, Տիկին Մելեքսեթյան, նաև միջազգային դիտորդներից վերջիններիցս հայտնել էին նաև այն մասին, որ նախընտրական փուլում և առհասարակ ընտրությունների ընթացքում իբրև թե եղել են բավական չարաշահումներ պետական ռեսուրսների կորզման դեպքով և արդյոք կարելի ասել, որ եղել են նաև մրցակցային անհավասար պայմաններ, հա, նման պարագայում։ Ճիշտ նկատեցիք, որովհետև գրեթե բոլոր միջազգային, երևի թե գրեթե բառը նույնպես տեղին չէ, որովհետև հիմնականում նշվել են բոլոր կառույցների պարագայում այդ կարմիր թելի նման հիմա էլ անցնում են, նախնական այդ զեկույցներում, հայտարարություններում, որ
Întruțiunele aia am scăzut felen, baiet ai întruțiunerum, irava haftunere, intra haftunere, pronunțian de pchere, cam cvercuțian, cahnuțian, pahpan, manet, hocin de hotel, ai pisi în ciort baneri can, vor în color se cuțin rum, apai manul în șești cumen, e naiv, hima concret vor când ar cumen, naiv, aine vor zainere când velen vor ștep cherum, e da miciască în caruțneri bolor, herina ca vor caruțneri ait, e draga ciunerum ca e. Հենց դա է նաև այս պահին, որ միջազգային և արևմտյան գործընկերները փորձում են ցույց տալ և նաև ինչ-որ առումներով պահանջել վրացական կողմից հետաքննել և արդարացիորեն այդ ամենը վերհանել. Իսկ ներողություն, արդյոք կային հավանական սցենարներ տարածաշրջանի հետ կապված նաև և որոնք եղան կամ չեղան, այսպես ասած, նախապես կանխատեսելիք ինչ-որ սցենարային նախագծեր։ Դե տարածաշրջանի հետ կապված այս պարագայում դեռևս վաղ է որևէ սցենարի մասին խոսել, որ առաջին հերթին պիտի տեսնենք Հայաստանում ինչպիսի սցենար է զարգանում ներքաղաքական կյանքում և այդ սցենարը ինչպես կարող է ազդել կամ հետևանք ունենալ տարածաշրջանի և առանձին երկրների վերաբերյալ։ Այնպես որ առաջին հերթին պիտի սպասենք Հայաստանում խմորումներին, զարգացումներին, տեսնենք ներքաղաքական կյանքը կայունանում է թե ոչ, թե ընդհակառակը այլ սցենարով է զարգանում և երկիրը ավելի բարդ փուլ է մտնում, այնպես որ սա առաջիկայում գոնե մինչև ամնում այդ ընտրությունները և այսինքն ամբողջ աշխարում այս լարվածությունը, այս փոփոխությունները նաև իր ազդեցությունը կունենան Վրաստանի և Վրաստանում էլ այդ իրավիճակի զարգացման կամ կայունացման վրա։ Շատ լավ, իսկ ներեցեք, ինքներդ փորձագետ լինելով հանդարտ, երբ որ կողքից դիտարկում ենք, հա, արդյոք հասարակական տրամադրություններն ընդեղ այս պահին դրական նոտայի վրա են, թե առավել բացասական։ Նայած որ կողմից ենք նայում, եթե նայում ենք իշխանության կողմից և իշխանամետ հանրության կողմից, մեդիայի կողմից կամ այդ սպեկտրով ենք նայում, ապա տեսնում ենք, որ շատ էլ գոհ են, որ վրացական երազանքը հաղթել է, երկիրը ևս 4 տարի վրացական երազանքի կառավարման այդ շրջանում է լինելու, եթե նայում ենք ընդդիմադիրների կողմից, նրանք ովքեր են ցային այսպես թե այնպես տվել էին ընդդիմությանը ընդդիմադիր թևերին, ապա այդ լրիվ բնական զգացողություն է, որ նաև այդ տրամադրվածությունը, որ միգուցե իրենց ձայները գողացվել են և մանավանդ որ դրան այդ ընդրախախտումների, այդ կեղծիքների և այլի մասին խոսվում է նաև միջազգային տարբեր հարթակներից, այսինքն այդ կողմից նույնպես լրիվ հասկանալի և ընդունելի է այն մարդկանց, այն բազմության հույզերը և պահանջը, որ փորձում են տեր կանգնել իրենց ձայներին և հուսալ, որ այս անգամ օրինակ հնարավոր է Վրաստանում իշխանապողություն իրականացնել օրինական, այսինքն ընտրության միջոցով։ Լավ, իսկ նայեցեք, մի փոքր նաև ամփոփելով այս բոլոր հարցերը, կանգ առնենք դարձյալ Հայաստանի ուղղության, հա։ Տեսեք, որոշակիորեն եթե բոլոր հարցերին վերջնական, այսպես ասած, ամփոփում տանք, հա, Հայաստանի արտաքին քաղաքականության վրա այն ամենայնիվ այս ամենը ինչպիսի ազդեցություն կարող է թողնել։ Այս հարցը ավելի շատ ինձ թվում է ուղղված է նաև Հայաստանում գործող իմ գոլեգա քաղաքագետներին, որտեղ իրենք Հայաստանի արտաքին քաղաքականության և այն իմաստով շատ ավելի պատրաստված են և լուրջ գիտելիքներ կունենան, քան ես, որ Վրաստանով եմ զբաղվում, բայց եթե մի փոքր ավելի լայն բերելով նաև Վրաստանի դաշտ, ես այս հարցին կարող եմ այսպես պատասխանել, որ Վրաստանի արտաքին քաղաքականությունը գոնե Հայաստանի նկատմամբ այս փուլում, այս իշխանության օրոք լուրջ փոփոխությունների չի ենթարկվի, որտեղ այսպես թե այնպես վերջին տարիներին աշխատում ենք, վերջին տարիներին հարաբերությունների զարգացման դինամիկա կա, հարաբերությունները բարիդրացիական, բարեկամական հարաբերություններից անցան փաստաթղթավորված ռազմավարական գործընկերության, կարողացանք առևտրաշրջանառությունը ծավալները այնքան մեծացնել, որ հատի 1 միլիարդի այդ շեմը, այնպես որ այսինքն այդ դրական բոլոր հարցերը կան, այլ հարց է, որ որպես արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխություն չի
նշմարվում այդ հարցը, բայց այն, որ ներքին անկայունությունը Վրաստանում խնդիրները, որոնք կարող են առաջանալ տեղում, կարող են իրենց միջական ազդեցություն ունենալ հայ-վրացական հարաբերությունների վրա, ընդհանրապես Հայաստանի վրա եւ տնտեսական առումով եւ սոցիալական առումով, եւ չպիտի մոռանանք նաեւ, որ Վրաստանում ապրում են մեր հայրենակիցները նաեւ տարբեր շրջաններում, ու ցանկացած անկայունություն, որը կարող է լինել Վրաստանում, առաջին հերթին հայ-վրացական հարաբերություններում եւ երկրորդ հերթին նաեւ այնտեղ ապրող մեր հայրենակիցների բարօրության ու ամեն ինչի հետ է կապված, այնպես որ հուսանք, որ Վրաստանում կայունությունը շուտ կհաստատվի եւ երկիրը կարողանա նորից իր առաջադրված ծրագրերը եւ երկողմ համագործակցության ծրագրերը իրականացնել։ Շատ լավ։ Տիկին Մելիքսեթյան, չնայած մեր ժամանակը մոտենում է իր ավարտին, բայց այնուամենայնիվ որպես փորձագետ լինելով հանդերձ, ես կխնդրեի, եթե իհարկե կա նման բան առանձնացնեք, որովհետև շատ հաճախ լրագրողները գուցե չեն նկատում այնպես իրավիճակներ եւ ըստ այդմ չեն տալիս նման հարցեր, բայց լինելով փորձագետ եւ գտնվելով այդ ամեն ինչի ներսում, այսպես ասած, կա արդյոք այնպիսի մի իրավիճակ, որի մասին ինքներդ այնպես կցանկանաք բարձրացնել։ Ես կուզենայի խոսել նաեւ այն մասին, որ իրականում արևմտյան գործընկերները Վրաստանի այս պարագայում զարգացումները շատ հետաքրքիր են, երբ որ նայում ես արդեն մասնագետի աչքով եւ փորձում ես հասկանալ նախընտրական շրջանում ինչպիսի հայտարարություններ էին անում եւ Վրաստանում եւ արևմտյան գործընկերները Վրաստանի, եւ հիմա հետընտրական շրջանում առաջին ռեակցիան ինչպես էր, արձագանքը եւ հիմա ինչպես են դիրքավորվում, գնալով, այսինքն հենց առաջին արձագանքը բավական զսպված էր, չլարող էր, բայց հիմա նայում ենք, որ կան գործընկերներ, միջազգային գործընկերներ, ովքեր օրինակ Վրաստանի հետ ժամանակավորապես դադարեցնում են հարաբերությունները, դրա մասին խոսեց Շվեդիան, Կանադան դրա մասին խոսեց, այսինքն կան պետություններ, ովքեր նմանատիպ ինչ-որ հայտարարություններ են անում։ Այս պահին հիմա Վրաստանում է գտնվում Հունգարիայի վարչապետը, ով նույնիսկ վերջնական չսպասեց ընտրությունների արդյունքների հայտարարմանը ու շնորհավորեց վրացական երազանքին։ Հիմա էլ պաշտոնական այցով Վրաստանում է գտնվում եւ իր աջակցությունը ցուցաբերում, թեև Հունգարիան այս տարի Եվրոպական խորհրդի նախագահող երկիրն է, ամեն դեպքում Եվրոպական միությունից հայտարարեցին, որ նա այս այցելությամբ չի ներկայացնում եվրոպական երկրներին, Եվրոպական միության տեսակետը, այլ սա նրա անձնական եւ երկիրը ներկայացնող այց դիտարկենք, այսինքն նույն եվրոպական գործընկերները դեռևս փորձում են հասկանալ ինչպես է պետք արձագանքել, եւ այս հարցում նաեւ շատ հետաքրքիր է ԱՄՆ-ի դիրքորոշումը։ Առաջին այդ արձագանքը այն է, որ ընդունում են ԵՀԿ-ի ներկայացրած դիտորդական առաքելության ներկայացրած, այսինքն իգիտությունն են ընդունում այդ զեկույցը, բայց փորձում են առանձնացնել այդ ընտրախախտումների վերաբերյալ հատվածները եւ դրա վրա են փորձում կենտրոնանալ, իսկ արդեն երեկ էլ հայտարարություններ եղան, որ ԱՄՆ-ն դեռևս ընտրությունների վերաբերյալ վերջնական կարծիք եւ վերջնական ասելիք այս պահին չունի, այսինքն նշանակում է, որ ԱՄՆ-ում էլ դեռևս այդ խմորումներն են ընթանում, թե ինչպես արձագանքել Վրաստանին եւ Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Ուզում եի անպայմանորեն շեշտել այն, որ արևմուտքն էլ եւ արևմտյան գործընկերներն էլ ինչ որ հարցերում բաժանված են տարբեր թևերի, եւ կան երկրներ եւ կառույցներ, որոնք սատարում են եւ ընդունում են եւ համարում են, որ ԵԱՀԿ-ի ներկայացրած զեկույցը կողմնորոշիչ կարող է լինել, իսկ արդեն երկրներ կան, որոնք մի փոքր ավելի կոշտ քայլերի են գնում, անգամ նաեւ սառեցնելով ֆինանսական որոշակի աջակցություններ եւ հարաբերությունները Վրաստանի կառավարության հետ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ ձեզ շատ, Տիկին Մելիքսեթյան, մեր աղավար հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ աղավարում այսօր իմ զրուցակիցներ Վրաստանի հարցերով փորձագետ Հասմիկ Մելիքսեթյանը։ Տեսություն։